Բարև ձեզ։ Այսօր մենք խոսենք regular expressions-ների մասին։ Ինչ են դրանք, ինչու իրենց օգտագործել եւ այլն։ Ուրեմն, որպեսզի նրանց հասկանանք, եկեք վերցնենք մի շատ բարդ օրինակ։ Պատկերացրեք, մեզ տրվում է մի հատ text. Hello, my name is Maryam Johnson. My phone number is George հեռախոսի համար։ Եվ մենք այս text-ի մեջ ուզում ենք գտնենք, թե Maryam Johnson-ը որտեղ է գտնվում այս text-ի մեջ։ Ոնց կարող ենք դա գտնենք։ Նու ծագավոր JavaScript-ով, հա՞։ Կարող ենք օգտագործել ու իրական բազմաթիվ ֆունկցիաներ կան, բայց կարող ենք օրինակ օգտագործել search ֆունկցիան, որը կցած է string-երին։ Հենց որ կարող ենք անենք text.search եւ գրենք ստեղ օրինակ Maryam Johnson, չէ՞։ Դա վերցնենք, փոխանցենք այստեղ։ Եվ եթե հեսա alert անենք, կտեսնենք, որ նա կտա մեզ index-ը Maryam Johnson-ի։ Հեսա աշխատացնեմ նրան 17, այո, ճիշտ է, այսինքն եթե state-ը սկսում ենք, սա 0 է, 1 2 3 4 5 6 7 8 9 10 11, 12, 13, 14, 15, 16, 17. 17-ից սկսում է Maryam Johnson-ը, չէ՞։ Եվ այդպես, այսինքն մենք կարող ենք գտնենք ինչ-որ text, տրված text-ի մեջ, նաև կարող ենք պատասխանել հետևյալ խնդրին. կա արդյոք Maryam Johnson-ը տրված text-ի մեջ, հա՞։ Եվ մենք կարող ենք օրինակ search տանք, եւ եթե դա վերադարձնի 0 կամ ավել թիվ, ուրեմն գիտենք, որ ինչ-որ index կա հետևաբար ինքը գոյություն ունի, եթե դա -1, գիտենք, որ չկա։ Օրինակ, եթե Johnson-ը sense բան գրենք, սա կտա մեզ -1, որովհետև տենց բան գոյություն չունի text-ի մեջ, չէ՞։ Էդ պարզա։ Բայց պատկերացեք հետևյալը։ Մենք չգիտենք Maryam Johnson-ի անունը, չգիտենք, որ իր անունը Maryam Johnson է, այլ ուրիշ հարց ենք փորձում պատասխանել։ Կա արդյոք այս text-ի մեջ անուն ազգանուն։ Այսինքն մենք հասկանում ենք, որ անունը ունի որոշ ստրուկտուրա, հա, որ սկսում է մեծատառով եւ շարունակում է փոքրատառերով, եւ հետո հիմնականում ինչ-որ պրաբելա լինում, եւ հետո լինում է ազգանունը, որը եւս սկսում է մեծատառով եւ փոքրատառով։ Ոնց կարող ենք մենք նկարագրենք այդպիսի օրենք, որպեսզի այդ ոչ թե կոնկրետ գրենք ստեղ Maryam Johnson, այսպես, այլ գրենք այդ օրենքը։ Եվ այդ օրենքի համապատասխան բոլոր տեքստերը, որոնք որ գոյություն ունեն այս տեքստի մեջ, դա գտնվի։ Նույնպես մենք կարող ենք գտնենք հեռախոսի համարը, այսինքն տրվում է մեզ ինչ-որ խառը խուրը տեքստ, եւ այդ խառը խուրը տեքստի մեջ մենք գտնում ենք հեռախոսի համարը, որովհետեւ մենք հասկանում ենք, որ հեռախոսի համարները ունեն որոշ չափի ստրուկտուրա, որ հաճախ սկսում են ինչ-որ 098 կամ այդ տիպի ինչ-որ 3 թվային բաներ, հետո ինչ որ մնացած թվերը եւ գիտենք քանակը թվերին եւ ինձ հետականություն եւ հասկանում ենք, որ հաճախ մարդիկ օրինակ 98-ից հետո օրինակ կարողա sense բաժանեն իրանց թիվը, չէ՞, ասենք 2-2 այսպես, երբեմն կետ են գրում, չէ՞։ Այսինքն մենք կարող ենք օրենք այդ օրենքների տարբերակներն են նկարագրենք, որպեսզի բոլոր հեռախոսի համարները գտնենք եւ այն եւ այն։ Հիմա ուրեմն հարց, ո՞նց կարող ենք այդ օրենքները նկարագրենք։ Ուրեմն գոյություն ունի մի հատ ուրիշ լեզու, որը կոչվում է regular expressions։ Այդ այդ լեզուն է, որի միջոցով մենք կարող ենք նկարագրենք այդ տեքստային օրենքները, հա՞։ Որպեսզի այդ տեքստային օրենքներով մենք կարողանանք օրինակ ուրիշ տեքստի մեջ գտնել ինչ որ մի այդ տեքստի այդ օրենքների բռնող հատվածը, օքեյ։ Okay, հիմա եկեք տեսնենք, ուրեմն regular expression-ը ինչ տեսքի ունի։ Նենց որ մենք օգտագործենք մի հատ այս կայքի հղումը, ես կդնեմ, սա շատ լավ գործիք է, որը հնարավոր է մեզ տալիս regular expression-ներով խաղալ։ Ստեղ մենք գրում ենք այն տեքստը, որի մեջ մենք ուզում ենք ման գանք, նենց որ ես այսա ուրեմն կոպի կանեմ ստեղից եւ կդնեմ այնց այդտեղ։ Որպես օրինակ եկեք օգտագործենք այս տեքստը, օքեյ։ Եվ այստեղ այս հատվածում, այս երկու ոնց որ գծիկների, հա, ծուր գծիկների մեջտեղը մենք կգրենք մեր regular expressions-ը, մեր օրենքները։ Ինչպես ենք նկարագրում օրենքը։ Օրինակ ուզում եմ մանգա Մարիամին, չէ՞։ Գրում եմ Մարիամ։ Խնդրեմ, ինքը գտավ Մարիամ, տեսնում եք։ Եթե ես ընդամենը գրեի օրինակ A, այսպես, ինքը գտնում է ոչ միայն սա, այլ հիմա եթե ես ներքև սխմեմ, ներքևի կոճակը, ինչպես տեսնում եք, ինքը բոլոր A-ները, որ այսինքն բոլոր տեքստերը, որոնք որ բռնում են իմ տրված օրենքին, բերում է։ Եվ կան 3 հատ, հա՞։ Սա, սա եւ սա։ Հա, եւ սա, ներողություն, 4 հատ, չէ՞։ Այդքանը պարզ է, այսինքն այն տեքստը, որ մենք գրում ենք ստեղ, ինքը գտնում է ստեղ, այսինքն եթե մենք ուզում ենք գտնենք Maryam Johnson-ին, ինքը կգտնի ստեղ։ Հիմնականում պրոբելները գրում են ոչ թե ուղակի
Probably himnakanum nekaetsnumen aispes. Forward slash s, okay? Դանը շակմա պրաբել, սա պետք է ուղակի հիշեք, ես հիշեցինք, լավ, իսկ հիմա ոնց կարող ենք նկարագրենք, որ մենք ուզում ենք կտնենք ծանկացած տեկստ, որը բրնում է անն ազգանունի, ուրեմն մենք պետք է ինչ-որ օրենքներ, ուրեմն մեզ պետք է, որ նա սկսի, ուրեմն մեծատարով, չէ, ոնց նկարագրենք մեծատար, ուրեմն նայեք ստեղ, մենք կարող ենք այս հենց տուփիկներ ստեղծենք, Եմ նրա մեջ անենք մեծատար A-ից միջև մեծատար Z։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մեզ պետք է որևէ տար, որը մեծատար կամ մեծատար A-ն է, կամ B-ն է, կամ տա-տա-տա-տա, միջև մեծատար Z։ Այսինքն H-ը այդ օրենքի մեջ մտնում է, M-ը մտնում է, J-ը մտնում է, չէ՞, այս բոլորը մեծատար տարրեր են, հետևաբար բռնում են այս տարրերը։ Հիմա Դանից հետո մեզ պետք են մի շարք փոքրատար տարեր, նենց որ էլի մենք կստեղծենք մի հատ սենց տուպիկ և կդնենք փոքրատար այից Z։ Հիմա մեզ բրնում է մեծատար H-ը S մասնա օրենքի բրնում, փոքրատար I-ն S մասի օրենքն է բրնում, այսինքն բրնում է դա և դա և սա։ Բայց մեզ պետք չի ընդհանրապես մեկ հատ, մեզ պետք է մի հատ մեծատար, ճիշտա, բայց հետո գոն է եվս մեկ հատ, բայց ավել տարեր, չեմ, այսինքն մեզ պետք է նենց անել, որ այս օրենքը էլի շարնակվի, դրա կողքը մենք տնում ենք պլուս, պլուս ինչ են շակում, պլուս նշանակում է նախորդ իր օրենքը, այսինքն այս օրենքը, պետք է կրկնվի գոնե մեկ անգամ, այսինքն սակը բրնի, սակը բրնի, սակը բրնի, որտև հիմա գոնե մի անգամ կա, չէ, սա չի բրնի, ինչի չի բրնի, որովհետև գոնե մի անգամ փոքրատար պետք է լինի, այ հիմա եղավ, այսինքն բրնում է դրան, նրան և սրան, իսկ մենք նաև կարող էինք արտահայտենք ստեղ, որ ուզում է, ասենք թե մարդիկ կան, որոնց, չգիտեմ, անունը մի տարանոց է, ասենք թե, և ուզում ենք այդ օրենքը բրնի, այդ ժամանակ ինչ կարող ենք անենք, այդ ժամանակ ոչ թե պլյուս անենք ստեղ, այլ անենք աստղիկ, տարբերությունը պլյուսի և աստղիկի հետևյալն է, աստղիկը 0 կամ ավել քանակ, պլյուսը գոնե մի անգամ կամ ավել, այսինքն այս օրենքը պետք է կրկնվի 0 կամ ավել անգամ, իսկ եթե սենց անեմ, այս օրենքը պետք է կրկնվի գոնե մեկ կամ ավել անգամ, այսի ինչ է ստացվում, որ այդ Z, քանի որ մեծատար է, մեծատար տար է մեզ պետք, քանի որ ոչ մի ինչ-որ կրկնվող օրենք չենք դնում իրա մեջ, ենթարվում է, որ մի հատ է իրանց պետք, կթավ, H-նա, դրանից հետո մեզ պետք են փոքրատար այդ Z, գոնե մեկ անգամ կամ ավել, դրա համար ինքը այս ամեն ինչը բռնում է եւ տորմոզ է տալիս, այսինքն ինքը բռնում է Hello, բռնում է Մարիամ և բռնում է Johnson, հիմա մենք պրաբել գիտենք ոնց ենք անում, չէ, դրանից հետո նշում ենք պրաբել, այսպես, և ինքը հիմա Hello պրաբելը բրնեց, Մարիամ պրաբելը բրնեց, Johnson պրաբելը բրնեց, սա ճիշտ է, հիմա մենք գիտենք, որ ազգանունը նաև նույնպես սկսում է մեծատարով և շարնակում է փոքրատարներով, չէ, նենց որ մենք սա կարող ենք այստեղ պրաբելից հետո դնենք, բուպ, և այ հիմա ինքը միայն գտնում է Մարիամ Johnson, եթե ես ես տեկստի մեջ նաև գրեի, չգիտեմ, օրինակ Ռուբեն Մեսչյան, այսպես, այս անգամ ինքը նաև կգտնի Ռուբեն Մեսչյանը, որովհետև Ռուբեն Մեսչյանը և Մարիամ Johnson-ը երկուսն էլ համընկվում են այդ օրենքին, որ մենք ման ենք գալիս, այդ օրենքը հետևյալն է, որ պետք է սկսի մեծատարով, ունենա գոնե մեկ հատ փոքրատար կամ ավել դրանից հետո, հետո պրաբել, և այն, և այն, հիմա, հարց, եկեք ես Ռուբեն Մեսչյանին հանենք ստեղից, հարց, իսկ եթե մարդ սխալվի ու երկու պրաբել դնի, սա խնդիր առաջացավ, էլ չի բռնում, որտև պրաբելը պետք է մի հատ լինի, ըստ մեր օրենքի, մենք կարող ենք այսպես անենք, դե մենք անպայման գոնե մի պրաբել պետք է, չէ, բայց մեկից ավել օքե է, ինչ որ s-ի կողքը, այսինքն պրաբելի կողքը, կարող ենք դնենք պլյուս, այ հիմա արդեն ինչքան պրաբել ուզենք, կարող ենք ավելացնենք, բայց ոչ թե 0,
որտեղ պլյուս ենք օգտագործել, okay? Որտեղ պլյուս ենք օգտագործել, պետք է գոնե 1 հատ լինի կամ ավել։ Տեսնում եք։ Okay, հիմա տառեր մոտավորապես պատկերացրեցինք, որ ուրեմն կարելի է sense bracket-ներ ստեղծել, իրենց մեջ դրել, չգիտեմ, ինչ որ S տառից S տառը, image-alots։ Այս մենք կարող ենք անենք օրինակ A-ից մինչև B։ Այ հիմա ինքը միայն կբռնի այն ժամանակ, եթե սա լինի կամ A կամ B։ Եթե C լինի, չի բռնի։ Հավեսա, չէ՞։ Այսինքն ստեղ կարող ենք A B C D E-ից F։ Ինչ որ sense մի բան։ Հիմա F-ը եթե դնենք OK-ը, E դնենք OK-ը, բայց այդ ոնց որ սահմանից դուրս, տեսնում եք, չի բռնում։ Եթե ստեղ Z դնեմ, չի բռնի, բայց F դնեմ, բռնի։ Okay, այսինքն, էլի եմ կրկնում, որ մենք կարող ենք ուրեմն ասենք, որ պետք է մեզ տար, եւ մենք նկարագրում ենք ինչ տիպի տար, մեծատար, փոքրատար եւ այլն, եւ մենք կարող ենք այդ ներկայացնել բրակետի մեջ։ Հիմա մենք նաեւ կարող ենք անենք օրինակ sense մի բան, եկեք հս ամեն ինչը ջնջենք մի պահ, ու օրինակ մեզ պետք է ցանկացած բան, մի բան, որը բռնում է հետեւյալ օրենքին, կամ այս z-ը կամ այս փոքրատար այդ զերը կամ էլ 0-ից 9-ն է։ Okay, այսինքն սա ի՞նչ է ստացվում։ Սա բռնում է h-ը այս օրենքին բռնում է, թե՞ չէ։ Դե այո, ինքը այս սահմանի մեջ է, չէ՞։ Հետևաբար h-ը բռնեց։ Եկեք անցնենք հաջորդին։ In այս օրենքի մեջ է, այո, ինքը փոքրատար այդ z-ի մեջ է, հետևաբար in բռնեց։ L-ը մեջն է, on մեջն է, problem չէ։ Problem-ը այս սահմանում չկա, չէ՞։ Եվ այն։ Նկատել եք 0-ից 9-ը։ Դա չի ասա դրա մասին, բայց կարծում եմ դա պարզ է, այսինքն եթե մենք ցած շարունակենք, այս բոլոր թվերը բռնում է։ Ինչու՞, որովհետև այս բոլոր թվերը ամեն մեկը 0-ից 9-ի սահմանի մեջ է, չէ՞։ Այսինքն ի՞նչ է ստացվում, եթե մենք ուզում ենք ավելի մեծ բան բռնենք, մենք կարող ենք պլյուս անենք։ Պլյուս նշանակում է այս օրենքը պետք է կրկնվի գոնե 1 անգամ։ Պետք է լինի գոնե 1 անգամ։ Ոստացվում է, որ hello-ն բռնեց հիմա, my-ը բռնեց, name-ը is Մարիամ Ջանտաճաֆալն ֆոն is, joinus-ն ուտը բռնեց, որտեվ դա s մասն է բռնում, չէ՞, օրենքի։ Հետո 57-ը, հետո եւ այլն։ Okay։ Այսինքն ի՞նչ է ստացվում։ Իսկ ո՞նց կարող ենք ուրեմն համարները բռնենք։ Դե հիմա մոտավորապես պատկերացրեցիք, որ ուրեմն մեզ պետք է 0-ից 9-ը նշանակում է որևէ համար, որը 0-ից 9-ն է, չէ՞։ Բայց դե օքեյ, իսկ հետո մեզ պետք է մինուս, չէ՞։ Նաեւ որստեղ մենք կանենք մի հատ մինուս, ահա, բռնեց, հետո էլի է թիվ պետք, նաեւ որ կանենք, ասենք 0-ից 9-ը, դա պլյուս է, գոնե մի հատ պետք է, հետո մի հատ է մինուս անենք այս մինուսի համար, եւ մի հատ էլ թիվ է պետք, որը կլինի 0-ից 9-ը, չէ՞։ Հիմա պարզվում է, որ մի քիչ ավելի պարզ ձև կա, թե ինչպես կարող ենք նշենք թիվ։ Դա հետևյալն է. /d. /d-ն նշանակում է digit, թիվ, okay? Այսինքն մենք ունենք թիվ ստեղ, ունենք թիվ ստեղ եւ ունենք թիվ ստեղ։ Բայց ուզում ենք այս d-ն, տեսակ, մենակ 7-ն է բռնել, ուզում ենք այս մնացածին նե բռնի, նա ցոր պլյուս ենք անում, որ մնացածին բռնի։ Ահա։ Այսինքն մենք կարող ենք բռնենք S tipi, S formati, հա, հեռախոսի համար։ Եթե ֆորմատը փոխվի, բնականաբար օրենքը կարող ենք փոխենք։ Այդ բառը։ Հիմա, ստե հարց։ Ստե ասում ենք պլյուս, որը նշանակում է գոնե 1 հատ, բայց յանից հետո ինչքան ուզենք, բայց եկեք օրենք մցնենք, որ մեզ պետք է ուղիղ 3 հատ թիվ։ Ինչպես անենք այդպես։ Այդ ժամանակ, կամ պլյուս գրենք, ուրեմն բացում ենք այս խուճուճ բրակետները, եվ իր մեջ գնում ենք 3։ Սա նշանակում է, որ նախորդ, սա նշանակում է, որ նախորդ օրենքը պետք է կրկնվի ուղիղ այսքան, ուղիղ 3 անգամ։ Այսինքն, եթե ստեղ մի հատ էլ թիվ ավելացնեմ, ու տեսակ, ինքը չբռնեց էլ, ինքը մտավ մեջը, ա, այս 3-ը բռնեց, բայց այս 1-ը այլևս չի բռնել։ Եթե դնենք, չգիտեմ, 4, ա հիմա, օքեյ, 4-ն էլ կբռնի, խնդիր չկա։ Եթե ուզում ենք ասենք գոնե այսքան, մենք դրանից հետո անում ենք ստորակետ։ Այսինքն դրանից հետո թիվ չենք տնում, դնում ենք թիվ, ստորակետ, հետո ոչ մի բան, դա նշանակում է, որ մինիմումը այսքանա։ Այսինքն, եթե մենք ուզում ենք, որ գոնե մի հատ թիվ լինի, սա կաշխատի, այսինքն
աշխատի մի թվով, երկու թվով, երեք թվով, ինչքան թիվ ուզում ենք, ավելացնենք, no problem, որովհետև ինքը ասում է, որ minimum-ը պետք է 1 հատ լինի։ Իմիջիալոց սա եւ սա նույն բանն են, չէ՞։ Սա էլ է նշանակում minimum 1 հատ, չէ՞։ Այսօր այս օրենքը, որ նոր գրեցի, լրիվ նույնն է, ինչպես որ plus։ Եթե sense անեմ, okay, եթե minimum դնեմ 10, արդեն չի բռնում, որովհետև այդտեղ 10 հատ չկա, պետք է էլի ավելացնեմ, այ հիմա 10-ից ավել կա, okay, բռնեց։ Հասկացաք, չէ՞։ Okay, նաև կարելի է, եթե ստեղ թիվ դնեմ, դա maximum-ն է։ Դա ամենաշատն է, որ կարող է, այսինքն սա minimum-ն է, ասենք թե 1, maximum-ը եկեք դնենք, չգիտեմ, 5։ Այմա սա նշանակում է, որ այս թվերը, որ մենք կբռնենք, պետք է լինեն գոնե 1 հատ, ուպ, կամ միջև 5։ Գնանք, թիվ։ Ահա, այմա վարդեն, որ ավելացանք, տեսակ, L S մասը արհամարում է, այնքան ընդհանրը բռնում է S մասը։ Որը ճիշտ է։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ մենք կարող ենք ներկայացնենք ստեղ թվեր, թիվ կարելի է ներկայացնել այսպես, կամ ասել 0-ից 9, իմիջիալս պետք չի անել հենց 0-ից 9, նայեք ստեղ, մեկեք այս տեքստը ջնջենք եւ գրենք ինչ-որ 4, 456, օրինակ։ Եվ ուզում ենք բռնենք 456, չէ՞։ Մենք կարող ենք ասենք թվեր, որոնք որ 4-ից միջև 6 են։ Եվ դա կրկնվում է, չէ՞։ Էս բռնեց, բայց եթե ստեղ ես անեմ ինչ որ 9, տեսակ 9-ը չբռնեց։ Ինչու 9-ը չբռնեց, որովհետև 9-ը այս սահմանի մեջ չի։ Այդ պարզ է։ Հետո մենք կարող ենք ստեղ ցանկացած ոնց որ 0-ից միջև 9-ը, դա ամենամ մեծ դիապազոնն է, հա, այսպես ասած, սա ասում է, որ ցանկացած թիվ 0-ից միջև 9-ը, որը կրկնվում է գոնե 1 անգամ։ Ահա, խնդրեմ, 4, 5, 9, 6 կրկնվում են 8-ից։ Սա այս օրենքը, այսինքն, այս օրենքը կրկնվում է 4 անգամ ստեղ, չէ՞։ 4, 5, 9, 6, 3-ն է, 4-ն էլ համընկվում են այս օրենքին։ Եթե ստեղ գրեմ text ABC, ստեղ կարող եմ ասեմ A-ից միջև C, օրինակ, կամ A-ից միջև Z հիմնականում։ Ոնշանակում է ցանկացած տեքստ փոքրատար այդ Z, եթե ես դեմ մեծատար անեմ, այդ չեղավ, ինքը կբռնի A-ին եւ C-ին, բայց ոչ թե B-ին, չէ՞։ Եթե ստեղ գրեմ մեծատար այդ Z, արդեն ինքը կգտնի բոլոր մեծատար տառերը գոնե մի անգամ կրկնվող, կարողա դրանից ավել կրկնվի, չէ՞։ Մենք նաեւ կարող ենք combination-ներ անենք, օրինակ կարող ենք այդ ձե եւ 0-ից 9-ը։ Ահա, sense։ Այսինքն հիմա արդեն ստեղ այս ամենը ինքը միանգամից բռնում է, որովհետեւ an այս օրենքի մեջ համընկվում է այս քանի մեջ, b-ն այս օրենքի մեջ համընկվում է այս քանի մեջ, in-ը այս օրենքի մեջ համընկվում է այս քանի մեջ, 3-ը այս քանի մեջ, in-ը այս քանի մեջ, 3-ը այս քանի մեջ, sin էլի այս քանի մեջ։ Եվ էլի առանց պլյուսի ինքը ուղղակի տարարտար մի հատ կգտներ, բայց քանի որ մենք ասում ենք 1 կամ ավել հատ պլյուս գրելով այստեղ, դա միանգամից ցենս ամբողջը վերջնում է, օքեյ։ Լավ, այն ինչ է մեզ պետք, դե մենք գիտենք ինչպես գտնել, հա, ու մենք նաև հասկացանք, որ թվերը կարող ենք կամ 0-ից 9 անենք, կամ այսպես d, /d of, որը նշանակում է digit, այսինքն թիվ։ Okay, ուրեմն այս բան ահագին բան գիտենք։ Գտնել տեքստ, մեծատար կամ փոքրատար, գտնենք, կարող ենք գտնենք համարներ, կարող ենք ասենք քանակը, 0-ից ավել աստղանիշով, հա, այստեղ կարող ենք աստ տնենք, որ նշանակում է 0-ից ավել, կարող ենք տնենք պլյուս, որ նշանակում է այս նախորդ օրենքը, այսինքն պետք է կրկնվի գոնե 1 անգամ, եւ եթե կոնկրետ հստակ քանակ ենք ուզում, մենք կարող ենք անենք այսպես, հեսա նշանակում է ուղիղ 4 հատ։ Կամ կարող ենք, եթե ստորակետ դնենք, սա նշանակում է գոնե 4 հատ, եւ եստեղ սահման դնենք 5, սա նշանակում է գոնե 4 հատ, բայց maximum-ը 5-ն է։ Այսինքն սա դառնում է minimum-ը, սա մարդում է maximum-ը։ Էլի եմ ասում, սա ասում է, թե նախորդ օրենքը, այսինքն սա քանի անգամ պետք է բռնի, հա, քանի տարին, քանի տեղին մեր տեքստի մեջ պետք է բռնի, ասում ենք գոնե 4 հատ, բայց ոչ 5-ից ոչ ավել։ Հիմա էլ ինչ կա regular expression-ների մեջ, մենք կարող ենք արտահայտենք կամ հասկացողությունը, այսինքն մենք կարող ենք գրենք, օրինակ, որ մենք ուզում ենք buy կամ ուզում ենք high,
այսինքն ստեղ եթե գրենք buy կբռնի, եթե գրենք high կբռնի։ Կամը այդ փայտիկն է, այդ դա նշանակում է կամ։ Մենք նաև կարողանում ենք ասել, որ ուրեմն ասենք թե ստեղ a կա, չէ՞։ Մենք կարող ենք ասենք, որ այս a-ը եթե լինի okay է, բայց եթե չլինի, այդ էլ է okay։ Ոնց ենք դա անում։ Ստեղ եթե ամենասկզբից գրենք a, հետո այս ամեն ինչը ուրեմն մի հատ հասկացողություն է, այնպես որ դնենք այսպես, ահա։ Հիմա սա նշանակում է, որ պետք է լինի a եւ դրանից հետո buy կամ high, չէ՞։ Այն ինչ որ կա։ Բայց եթե a-ը, եթե մենք ստեղ չգրենք, ինքը չի բռնի, որտեղ ինքը a-ը սպասում, բայց a-ը ստեղ չկա։ Մենք կարող ենք անենք հետեւյալը. a-ից հետո կարող ենք դնենք հարցական։ Դա նշանակում է, որ այս a-ը, եթե լինի, okay է, բայց եթե չլինի, էլի okay։ Okay, այսինքն եթե սենց անենք, էլի բռնում է, եթե սենց անենք, էլի բռնում է։ Okay։ Ինչու՞ էլի, որովհետև այս a-ը բռնում է այս օրենքին, այս high-ը բռնում է այս օրենքին, այնպես որ ամեն ինչ okay է։ Եթե h-ը լինի, s h ունենալը okay է, որովհետև a-ը հարց ենք դրել կողքը, նշանակում է ինքը պարտադիր չի, եւ s high-ը բռնում է այս օրենքին, այնպես որ դրա համար մենք այս օրենքին, այնպես որ դրա համար մենք գտանք high-ը։ Հիմա մի բան էլ պատկերացեք, մենք ունենք այստեղ երկար բարակ տեքստ, բարև ձեզ, ինչպես եք, հա։ Ուզում ենք ասենք, որ մեր նախադասությունը պետք է անպայման սկսի մեծատառով։ Ոնց անենք։ Դե մեծատառով սա է, չէ՞։ Բայց ոնց իմանանք, օրինակ, այստեղ կարող է sense բան լինի, sense լինի, չէ՞։ Դե քթավ Մարիամին, ոնց ասենք, որ չէ, ամենասկզբից, առաջին տառը։ Ամենասկզբից անում ենք հետևյալը։ Այս ամենասկզբից մեր regular expression-ի դնում ենք այս caret-ին։ Այս caret-ը նշանակում է, որ մեր տրված տեքստը պետք է սկսի սրանով։ Այսինքն առաջին տառը պետք է բռնի այդրան։ Այ հիմա okay է։ Հիմա բռնեց։ Բայց եթե այսինքն այն փաստը, որ այս մն ստեղ կա, մեզ չի ուզում, որովհետև մենք ասում ենք, որ ամբողջ տրված տեքստը պետք է բռնի ամենասկզբից այս օրենքին։ Okay։ Իսկ եթե sense բան անենք, օրինակ անենք a b, հիմա ոնց ասենք, որ մեզ միայն թիվ է պետք, եթե մենք ստեղ օրինակ 0-ից 9-ը գրենք, մի ոպեմ, այս հանենք մի վարկյան, եւ ստեղ գրենք 0-ից 9-ը, դե սա 9-ը կա, մենք նաեւ կարող ենք պլյուս տանք, էլի կա, բայց մենք ասում ենք, որ ուզում ենք ծերից ծեր թիվ լինի, չէ՞, այնպես որ մենք ասում ենք, որ ամենասկզբից պետք է ստուգել, ահա, այս a-ի պատճառով չեղավ, բայց a-ը հանենք, ա հիմա բռնեց։ Հիմա բայց ասում եմ, բին օքեյ է, ինքը չի ցխվում դրա պատճառով, նենց որ ասում ենք նաև, ինքը պետք է այս օրենքը պետք է շարնակվի միջև տրված տեքստի ավարտը։ Այս դոլարն ենք տնում, որպեսզի ասենք ավարտը։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ասում ենք, որ այս օրենքը, այս մեջ այն ինչ որ գրված է այս ու այս մեջտեղը, պետք է ամբողջ տրված տեքստին բռնի, ծերից ծեր, սկզբից միջև վերջ։ Եվ հիմա իհարկե եթե բեն հանենք, նոր է հիմա եղավ բռնեց։ Okay, իսկ եթե չէ, չբռնեց։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք regular expression-ը կարող ենք ոչ միայն օգտագործենք որպես ինչ որ detail, ինչ որ text գտնենք տրված տեքստի մեջ, մենք նաև կարող ենք regular expression-ը օգտագործենք, որպեսզի տեսնենք տրված տեքստը համընկվում է օրենքներին, թե ոչ։ Երբ կարելի է դա օգտագործել։ Նու օրինակ, պատկերացրեք, որ դուք ֆորմա ունեք, որտեղ որ դուք ուզում եք, որ user-ը լրացնի իրենց անունը։ Դուք կարող եք ստուգեք, որ այդ անունի մեջ միայն տառեր կան։ Օրինակ, թիվ չպետք որ լինի, ինչքան գիտեմ, անունի մեջ, չէ՞։ Օրինակ, այտենց կարող եք ստուգեք, կամ եթե հեռախոսի համար է, հեռախոսի համարի մեջ տեքստ չպետք լինի, միայն պետք է լինեն թվեր, չէ՞։ Օրինակ, maximum կարող է ինչ որ են մինուսները լինեն, բան կետեր եւ այլն, բայց տեքստ հաստատ չպետք լինի, հա, ա տառը ոչ մի հեռախոսի համարի մեջ չկա, ինչքան գիտեմ, չէ՞։ Այսինքն մենք կարող ենք regular expression-ները ոչ միայն գտնենք ինչ որ տեքստ տրված տեքստի մեջ, մենք նաև կարող ենք այդ տեքստը ոնց որ տեստավորենք, կոպիտ ասած, այս աշխատացնենք տրված տեքստի վրա, եւ եթե գտնենք ինչ որ մի բան հաստատենք, որ ամեն ինչ լավ է, բայց եթե չգտնենք, իմանանք, որ ինչ որ սխալ կա այս տեքստի մեջ, եւ չթողենք այդ ինֆորմացիան ուղարկվի server, որպեսզի հանգած չմտնի database-ի մեջ, որտեղ իր ֆորմատը սխալ է կամ ունի իր մեջ ինչ որ սխալ ինֆորմացիա։ Okay, հիմա որ հասկանում ենք այս regular expression-ը, ինչպես կարող ենք նրանց կիրառենք։ Դե օրինակ, եթե մենք վերադառնանք այս կոդին, որտեղ որ գրված է Hello, my name is Maria, մեկեք
գտնենք այս անուն ազգանունը ոչ թե Մարիամ Ջոնսոն, Մարիամ Ջոնսոնով, այլ օրինակ ինչ-որ regular expression-ով։ Ինչպես կարող ենք դա անենք։ Դերեք գրենք մի հատ regular expression, այնպես որ ասում ենք, որ մեծատառով պետք է սկսի, հետո պետք է լինի փոքրատառ գոնե մեկ անգամ, հետո պետք է մի հատ probable լինի գոնե մեկ անգամ, եւ հետո այս ամենը նորեն պետք է կրկնվի, չէ՞։ Սա չի աշխատի։ Ինչու չի աշխատի, որտեվ JavaScript engine-ը, որ ուսումնասիրում է մեր կոդը, սա կնայի եւ կկարծի մի րոպե, թե ոնց որ զանգված են ստեղծել, զանգվածի առաջին արժեքը ոնց որ a-z է, իսկ a-անունով փոփոխական եւ z-անունով փոփոխական գոյություն ունեն եւ այն եւ այն, կարծասած կծխվի։ Մենք պետք է ասենք JavaScript-ին ոնց որ սա regular expression է։ Ինչպես ենք դա անում։ Նայեք, այս փայտիկը եւ այս փայտիկը։ Իշուջը դնում ենք Իմիջալոց ստեղ, եթե նկատել եք, տեսնում եք այս փայտիկները, որի մեջ մենք գրում ենք, հա, այդ այդ փայտիկներն են, այս փայտիկներն են, պուպ, պուպ։ Ու իր մեջ արդեն մենք գրում ենք մեր regular expression-ը, եւ հիմա եթե ես աշխատացնեմ, ես ստանում եմ 17, որը Մարիամ Ջոնսոնի ոնց որ ինդեքսն է, հա, այսինքն աշխատում է, ինքը գտավ Մարիամ Ջոնսոնին այս տեքստի մեջ օգտագործելով այս օրենքը, չէ՞։ Ինքը շատ հարմար է եւ լիքը խնդիրներ են ալուծում, նենց որ արժի regular expression-ներ սովորել հիմա, բայց ասեմ, որ այդ ամեն ինչը, ինչ որ մենք անցանք այսօր, ամբողջ regular expression-ի ոնց որ լեզուն չէ, դա մի մասն է, դա ամենա ոնց որ basic-ն է, հա, բաժն է, բաժ մասն է, բայց եթե այդքանը հասկացել եք, ինքը ահագին հերիք է, որ դուք լիքը բաներ գործողություններ անեք regular expression-ով։ Բայց իհարկե էլի եմ ասում, այնտեղ էլի կա կարդալու բան, էլի կա սովորելու բան, ես էլ եմ միշտ հիմա շարունակում սովորել նոր դետալներ regular expression-ների։ Այնց որ այդքանը, իսկ ես գործիքի հղումը ես կդնեմ վիդեոյի տակ, որպեսզի դուք էլ մտնեք եւ խաղակիր հետ։ Հուսով եմ ես քանը բաժեր, մենք շուտով կհանդիպենք։ Բարև ջան։